Հայրենակիցներ ջան, ողջունում եմ բոլորիդ։ Բարով եք եկել մեր միջոցառման։ Այսօր ինչպես տեսնում եք, մեծ ոգևորությամբ սկսում ենք քարոզարշավը, սկսում ենք այն քարոզարշավը, որ հայ ժողովրդին բերելու է ազատագրում, որ հայ ժողովուրդը ազատագրելու է այս թուրքա-ադրբեջանահպատակ իշխանություններից եւ կերտելու ենք մեր երազած ուժեղ Հայաստանը։ Իհարկե անհավասարություն կա, մենք այսօրից նկատում ենք վարչական ռեսուրսի կիրառում, լսում ենք, թե ինչ է կատարվել Վայոց Ձորի մարզում, Սյունիքի մարզում, ինչպես են մարդկանց ստիպում մասնակցել իրենց հանրահավաքներին, բայց մենք մի բանում համոզված ենք, որ հայ ժողովուրդը հունիսի 7-ին հստակ իր քվեն տալու է ուժեղ Հայաստանին եւ ուժեղ Հայաստանը հաղթելու է։ Վարչական ինչ ռեսուրս է կիրառվում։ Տարբեր տեսակի ռեսուրսներ են կիրառվում մեր ունեցած ինֆորմացիայով, անձամբ ազգային ժողովի պատգամավորն է զանգահարում, լսել ենք ինֆորմացիա, հրավիրում տարբեր աշխատակիցներին հանրահավաքին, այնպես որ կարծում եմ, դա որևէ օգուտ չի տալու, հենց հակառակ էֆեկտ է ունենալու, ժողովուրդը տեսնում է, որ զոռով պարտադրանքով բերված մարդիկ վերջը իրեն չեն քվեարկելու, փակ գաղտնի քվեարկությամբ։ Բավականին ջղաձգված է Նիկոլ Փաշինյանը, դա ինչի մասին է խոսում։ Որ այդպես է անում, ինչի մասին է խոսում, ճիշտ ասում։ Այսօր բավականին ջղաձգված է շփում քաղաքացին։ Դա խոսում է նրա մասին, որ ինքը հստակ ինֆորմացիա ունի, որի վիճակը շատ վատ է, որ ինքը չի անցնում այս պահին, ինքը ունի բազմաթիվ սոցիոլոգիական հարցումներ եւ դա դրա պատճառն է։ Համոզված եղեք, ինչքան մոտենա հունիսի 7-ը, այդքան ջղաձգվելու է եւ հունիսի 7-ին վերջապես հայ ժողովուրդը իրեն ուղարկելու է պատմության աղբանոցը։